obținerile. Deci, dacă și cariume, în ce merge cu? Mi mai găsesc cu Batman. Da, merge, bro, ci ugăciunțne. Ugăciunțne? Haide, vor zestri se talis, vot cădăl. Մենք աշխարհի ամենալավ դպրոցում ենք սովորում եւ ուզում ենք դրա մասին ձեզ պատմել։ Այստեղ եմ կատվական թերթիկում ամեն ինչ կա մեր դպրոցի մասին։ Իսկ հիմա եկեք միասի կարդանք։ Մեր քարտեզն է, քարտեզը մեր համար է, որ կարողանանք կողմնորոշենք, թե որ դպրոց ենք ուզում գնալ։ Օրինակ այդ դպրոցից ոնց եկեղեցի գնա։ Մենք նայում ենք քարտեզից ու գնում ենք։ Մենք ունենք 4 դպրոց փոքրերի համար, որտեղ կա 2-ից 4 տարեկանների մանկապարտեզ։ Պարտեզում խաղում են, երկում են, գնում են մարզվելու, նախաճաշելու տուն, ալցանները պատրաստում, փորձեր են անում, լողան են, մարզում են, լողանում են։ Եվ հետո ինձ մայրիկները, հայրիկները, մորքունները, տատիկները եւ այլն գալիս են ինձ տանում են։ Ինձ երդասանում, ընդեղ անում են, կարդում են, ընդեղ սովորում են համակարգչով, ինչով աշխատել, էլի ճանաչման են գնում, այնտեղ բնագիտական փորձեր են անում, այնտեղ ընտրություն կա, այն ընտրությունում 3 տեսակի մաթեմ, մաթեմատիկա, նկարչություն, գիմնաստիկա։ Եվ երաշտություն, չէ՞, երաշտություն էլ կարող ես ընտրել։ Իսկ առավոտը ո՞նց ենք սկսում դպրոցում։ Առավոտյան պարապմունք ենք անում, ի՞նչ առավոտյան։ Միայն մարզվում ենք։ Ոչ, մարեր ենք պարում, երգում ենք։ Իսկ հետաքրքիր է դες համար առավոտյան պարապմունքը։ Այո, շատ հետաքրքիր է։ Հետաքրքիր է, բայց քեզ հետաքրքիր է առավոտյան պարապմունքը։ Եթե դուք ուզում եք գնալ մեր դպրոց, դուք պայման պետք է ունենաք այս կոնտրոլից, որովհետև այս կոնտրոլում ձեզ ցույց է տալիս ոնց գալ։ Եթե դուք այստեղ արդեն ծանոթ մարդիկ ունեք, կարող եք իրանցից հարցնել։ Այստեղ լիքը դպրոցներ կա, տեսնում եք, այստեղ կենտրոն, Սևաստացի, Եկեղեցի։ Այստեղ լիքը դպրոցներ կան։ Ես մենք ձեզ ասեցինք, որ մեր դպրոցը կազմված է 4 դպրոցից, ուղղակի առանց 4 կծեր դպրոցներից, չէ՞, որտեղ տարբեր շենքերում են, բայց բոլոր շենքերում էլ նույն բաներն են, չէ՞։ Մխիթար Սևաստացի կրթարանի դպրոցը։ Իսկ մայր դպրոցում ինչ կա։ Մայր դպրոցում մեծ են սովորում, այնտեղ գիմնաստիկա կա, բարգա, մենք ես այնտեղ գնում եմ, այնտեղ գրադարան կա։ Բնագիտություն։ Այնտեղ գրադարան կա։ Այնտեղ մենակ ընթերցարյան կա, չէ՞, գրադարան։ Տետրեր չկա, իրանք կոմպերով են օգտագործվում։ Ահա։ Մինչև 12-րդ դասարան վեցից 9-րդ եւ մանկապարտեզ չկա։ Այո, մայր դպրոցի շենքում չկա։ Այնտեղ երաշտական կենտրոն կա։ Հա։ Երաշտության ուսումնական կենտրոն։ Այնտեղ մայր դպրոցը արդեն է երաշտական։ Բայց մեր դպրոցը միշտ հավես, որովհետեւ օնակին քուրիկները բոլորը հակնում են դպրոց գնալուց, կարմիր շապիկս է։ Մենք մեր դպրոցի համար, մեր ամենալավ ճամփորդության համար մեզ պետք է կարմիր շապիկ, իսկ երբ որ գալիս ենք դպրոց, պրոստը շորեր ենք հագնում։ Իսկ դուք տեսնում եք, մենք սովորական մեր ուսած շորերն ենք հագնում, իսկ օրինակ քուրիկները, իմ եղբայրները անպայման հագնում են սպիտակ շարժկա եւ յուբկա, սև յուբկա։ Էլ ինչով է հավես ձեր դպրոց։ Ես ասում եմ, որտեղ հենց իրանց այդ սկուլնի աջերձով պետք է գնան ամբողջը։ Ինչու՞։ Որտեղ հենց իրանց սկուլնի աջերձով կարող է իրանց հարմար չի։ Եվ դա փոցը փոխում է, որ մենք գնում են ուրիշ դասարան, եւ որ դպրոցը բրծնում է։ Մենք երկարօրյան ենք։ Երկարաժան երբ որ տալիս ու մենք վերջանում ենք դասեր ենք ընդդեղ գրում, որ մեկ է տանը չգրենք։
Անտեղ նույնիսկ այնտեղ նույնիսկ կա ավտոբուսով ես գնում, ոչ թե դու, օրինակ, եթե դու գործի ես գնում, մայրիկես գործի ես գնում, դու կարող ես մենակ գնալ գործի, ուղղակի փող ես մի քիչ տալիս, ավտոբուսը գալիս է տանում քեզ։ Երեխայիդ, չէ՞։ Կամ հետո վերջում է, որ դասը վերջանում է, ես տաքսի եմ ասում, էլի գալիս է տանում է ավտոբուսը։ Իսկ սեբաստացիները ինչ են կարծում, ինքնուրույն են, թե իրենք ինչ որ մեկից կախված են։ Ինքնուրույն են, ինքնուրույն։ Իսկ ինչով են ինքնուրույն։ Ինչով են ինքնուրույն։ Մեկնում են մեկով ա գնում։ Որտեղ իրանք մեծ են։ Ոնց բլոգով աշխատենք, մեզ ամեն ինչը սովորացնում է, դամա մենք։ Ով լավ ասում։ Իս բլոգից օգտվում են։ Ով լավ ասովորում, նրան է բլոգ են տալի։ Ահա, իսկ մայրիկները օգնում են, թե դուք այդ ամեն ինչ ինքնուրույն եք կատարում։ Այո։ Մենք մենակ գնում ենք մայրիկներին ասում ենք ստուգում։ Բան բլոկ։ Մենք մենակ մայրիկներին ասում ենք, որ ստուգեն։ Ոչ ճիշտ է, կարիք հասկան։ Լավ։ Իսկ ինձ ինչ հավես բան կա այս դպրոցում։ Կալո։ Ճամփորդության են գնում, ընկեր, համար գնում ենք ճամփորդության ժամանակ, պոեզ ենք լսում, մարմնի ենք ուտում, շատ հետաքրքիր բաներ ենք անցկացնում։ Իսկ օրինակ ճամփորդության գնալիս, ինչ որ բան սովորում եք, թե ուղղակի սովորում եք, որ օրինակ է սա։ Չի կարի կեղտ ուտել, օրինակ։ Գնում ենք մաքուր, մենք նկարում ենք, ընդեղ օրինակ սարերը դու սովորում ես, որ սարներ։ Օրինակ 3 ճաճ առաջորի չառաջորը մենք գնացել ենք եկեղեցի։ Ինչ էի կանում եկեղեցում։ Տարբեր եկեղեցի։ Երկեր են երկու։ Մենք միանալ ենք եկեղեցի գնացել։ Գերուցի վեր ճամփորդության։ Այնտեղ ինչ է, ծիրանավոր, կարմարավոր ու սպիտակավոր։ Ճիշտ է, աշտարակում, չէ՞։ Իսկ մինչև ճամփորդության գնալը, մի հարց։ Դուք ուղղակի որոշում ու գնում եք, թե նախորդ ուսումնասիրում եք ու եք։ Ուսումնասիրում եք։ Ուսումնասիրում եք։ Ո՞նց եք ուսումնասիրում։ Մենանուց առաջ մենք օրնանք նայում ենք ինչ է այդ, ինչ գիճ է այդ։ Օրնանք փող է ստանում, գնում ես խոսելու համար։ Նախորդ կարծում ես, թե ուր ես գնալու։ Ամեն YouTube-ով դնում ես, կարծում ես, որ եւ իմանում ես, որտեղ ես ու գնալու։ Ահա։ Իսկ մեծերից հարցնում եք։ Այո։ Է Եթե ճուզենք, մենք չենք գա այդ ճամփորդությանը։ Բայց հետաքրքիր են անցնում ճամփորդը։ Այո, հետաքրքիր է։ Ինչու է հետաքրքիր։ Ես սովորում եմ, հետո։ Սովորում եմ։ Գերուսին են մեզ տանում այս որ հարաբարակ, ինչ որ տեղ մարոշ ենք ուտում։ Մենք համեմ, մենք որ գնում ենք ճամփորդության, մենք ունենում ենք խորտիտեր, որոնք խորտինի մեջ սանտավիկ ենք դնում, որ օրինակ դու կարող ես ընկնել Ուրկավանգնես ցավավոտս դնես սանտալիկ ու վերջնա հաց են տերևին եք մնում, որոնք չեն փչանում, որոնք չեն վառվում, օրինակ երկիք չեն դնում, փչանում, հայ գծվող, օրինակ երկիք չեն դնում, դուր են մնում եւ դպրոցական դիներ չեն մերում, որտեղ մենք ճամբարի օրը ոչ մի դաշ չեն կանում, մենք ուղղակի ճամբորդում ենք։ Հետո որ ճամբարը Իսկ կարող եք դες այդ ունենալ բան, ասենք ապարատ կամ պլանշետ, որ մենում ենք որ նկարենք, որ մեն մայրիկներին ցույց տանք։ Իսկ միայն մայրիկներին ցույց տալու։ Տատիկներին, տատիկներին։ Իս բլոգերում ինչ որ բան հրապարակում եք հետո։ Այո։ Ինչ է գրում։ Ինչպես անցնում մեր ճամփորդությունը։ Բաներ են գրում, օրինակ ընկերուսն են մեզ առաջադրանք տանում։ Տալիս։ Մենք մենք առաջադրանք եւ դնում ենք մեր բլոգը։ Տալիս մենք շառնակում ենք եւ գրում ենք, դնում ենք մեր բլոգները։ Կարդում ենք։ Ահա։ Տարխալա հարց։ Իս դուք սիրով եք դպրոց գալիս։ Այո։ Ինչու եք սիրով գալիս։ Որտեղ հավես է։ Ես մնանք Վաթեմի խաթերով գալիս։ Դա սեր է։ Հավես է։ Հա։ Ես գալիս եմ, ինչի համար եմ գալիս դպրոցի։ Բանի համար։ Որովհետև ես դպրոցում դաս եմ անում։ Սովորում ես։ Հա, սովորում եմ, դաս եմ անում, սովորում եմ եւ գնում եմ ճամփորդության, գնում եմ լողին, գնում եմ երկին, գնում եմ գիմնաստիկայի, նկարչության, գնում եմ մաթեմատիկայի
Հետաքրքիր է քեզ համար դպրոցը։ Հա, շատ հետաքրքիր է։ Մենք նոր բաներ ենք սովորում։ Նոր բաներ ենք։ Քեզ համար ինչի ինք հետաքրքիր բան կա այս դպրոցում։ Ինչի համար ես դու գալ։ Դա եթե ես գալիս եմ դպրոց, որ սովորենք, իսկ եթե չսովորենք, ոնց կդառնանք։ Դուք տեսել եք, չէ՞, փողոցում մարդիկ ավելով քայլում են։ Եթե դուք չեք իմանում ինչի են ավելում, իմացեք, մենք հեսա ձեզ կասեմ, որովհետև նման դպրոց չեն ուզել գնալ, չեն սովորել, դուրլիկ են մնացել։ Աշավարան ունեք, այնտեղ ունեք ջիշում, հավատ։ Այնտեղ մենք գալիս ենք դպրոց և ընդհանուր պարապմունքներ ենք անում։ Երբ մենք պարում ենք, զուգարճանում ենք, մի քու բան ենք անում, ու ավելի հետ ախրքիր է մեր օրը ասում, բայց ոչ թե նանը զանձրալի, նսում ես, խնում ես, համակարգիչ ես նայում, նրանք լավ վտանգավոր է աշկի համար։ Չի կարելի կողնայել։ Եթե մայրիկը զբաղված է լինում, կարող ասի հալա, որ կոպ չնայց գնա բակ նիչի չաղա, բայց շատ չի կարելի բակում խաղալ, թե կան կան դասը։ Կարող անձրև գալ։ Իս դպրոցում հավես է։ Այո, կարող է։ Մեր սիրով սպասում ենք։ Սպասություն։ Ես սրանցից ունեմ, կերպսմ է, դուք սրանցից մեզ բաժանելու։ Հյուսիսային դպրոց։ Հյուսիսային դպրոց։ Դա դիտա, կերպլան հարում։